Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն կատարած պաշտոնական այցի շրջանակում Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի գլխավորած պատվիրակությունը հանդիպել է Ստեփանակերտի քաղաքապետ Սուրեն Գրիգորյանի հետ։ Ողջունելով գործընկերոջն ու պատվիրակության անդամներին Ստեփանակերտի քաղաքապետ Սուրեն Գրիգորյանը շնորհակալություն է հայտնել Երևանի և Ստեփանակերտի արդյունավետ համագործակցության ամրապնդման և ընդլայնման հարցում Երևանի քաղաքապետի կողմից ցուցաբերվող մշտական պատրաստակամության և ջանքերի համար, նկատելով, որ գործընկեր Երևանի աջակցությունն այսօր տեսանելի է Ստեփանակերտի յուրաքանչյուր բնակչի համար։ Շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար քաղաքապետ Տարոն Մարգարյանն իր հերթին նկատել է, որ հայկական երկու պետությունների մայրաքաղաքների բարեկամական սերտ հարաբերություններն իրենց գործնական արտացոլումն են գտել Երևանի և Ստեփանակերտի միջև հաստատված համագործակցության ծրագրում, որի ընթացքն իսկապես գոհացուցիչ է և որ կարևոր է քաղաքային տնտեսության տարբեր ոլորտներում, այն հետզհետե ավելի շոշափելի արդյունքներ է ապահովում։ Հավելենք նաև, որ հերթական անգամ Երևանի քաղաքապետարանի կողմից Արցախի մայրաքաղաքին են նվիրաբերվել կանաչապատման և սանմաքրման անհրաժեշտ մեքենասարքավորումներ։ Երևանի քաղաքապետարանը այս տասնամյակների հարուստ փորձ ունի քաղաքային տնտեսության կառավարման, այդ փորձը ընդօրինակում ենք և մեծ արդյունավետ աշխատանք է կատարում մեր կադրերի վերապատրաստման։ Բացի նրանից, որ Երևանի քաղաքապետարանը նյութական, նյութատեխնիկական լուրջ աջակցություն է ցուցաբերում Ստեփանակերտի քաղաքապետարանին, Արցախի շրջաններին, ինչի կարիքը մենք իսկապես ունենք, նաև այս գործնական բնույթը մեզ հնարավորություն է տալիս ավելի բարձր մակարդակով իրականացնել մեր ամենօրյա աշխատանքները։